Mersez. Bir gardım gırtsa ziş çap hayre nubla var da hayre değil. Uyumun marge ne doyan, zınazım bir pana. Pais ve çift aspes darinler artın. Gabrim yer ve Gashkadin Moriyali, Montreal, Kanada. Gashkadin ipir producer. Vaberakragan filmleri bura. Figure of Armena, İmaraçin feature length filmine. Եվ արդեն Մոնտրեալ եւ Զանզան դարբեր կանադական քաղաքներեն ներս շատ մեծ հաջողությամբ Զանզան ֆեստիվալներում մասնակցեցա եւ դիտեցա ոչ միայն հայկական համայնքներեն ներս, բայց այլն ավելի քննադատեցա կանադական դերասանացիներու կողմից. Ուրեմն Figure of Armenia-ս իբր ռեժիսոր եւ պրոդյուսեր. Ուրեմն ֆիլմը եւ հայկական քիչ ինչպես ասես հողի գանչը հայկական քյուղերեն ես ապրո Երևանի թուրս հայ քյուացին յակին մասին ֆիլմն է ցույց տալու իրենց արորյան եւ իրենց գաբը սերը իրենց օրին անտեր անշուշ շատ չիլսված ձայներ են ասոնք Ուզեցի ֆիլմը նկարել իբր road trip ճանապարհային պատմություն։ Ուր գմեկնիմ Երևանը գտնեմ եւ երբեմն զանազան հետագա քյուղեր եւ նաեւ երկու համայնքներ Արցախ եւ Ղարաբաղ, Արցախ եւ Ջավախ, ծանոթանալու մոդեն դարբեր մարդոց եւ հավաքելու իրենց պատմությունները։ Ուրեմն ամեն մեկ շրջան իր պատմություն ունի, ամեն մեկ քյուղ եւ քյուղացի լսելիք ունի, իր պատկան ունի, ոմանք հույսով լեցված, ոմանք անհույս, բայց բոլորին անշուշտ, բոլորին ասերը իրենց հողին հանդեպ շատ հստակ է, բայց ֆիլմին ընթացքին անդրադառնանք, որ գաբելի կենտրոնական ռիթմը, դարևոր ռիթմը, որն է արտակախտի նյութը, ինչու հայկական քյուղերը կբարբվին երկը Հայաստանի 20 տարի անկախության ետք և բնակչության թիվը հետս հետ է կբաքսի։ Եվ եթե այս բոլորը բադակի, այս բոլորը ինչ կնշանակի Հայաստանի անկախության և պետականության, այսինքն սուվերենության, սովրենտին։ Ուրեմն ֆիլմի խորհուրդը այդ է, Եվ գոչմն է, իմ անձնական գոչն է, լալով սպիրկը հայ, ամեն կյանքս ապրած իմ հայրենիքի հողերեն թուրս, ինձ համար շատ դժվար բաքեր մնե դեսնել մարդիկ շարնագեն ծկե դրենց հայրենիքի հողերը, որովհետև տնտեսական դժվար պատճառներու մեջ գտնվելով ստիպված են ծկելու, գտնելու իրենց ապրուստը դարբեր երկիրներու մեջ, Ռուսաստան, Ամերիկա, Կանադա, որ անշուշտ լեցված երկրորդ Հայաստաներու վերածված են։ Ուրեմն այս բոլորը անշուշտ, այո, ժողովրդին ցայն արձանագրելու մեկ ձև մնե, բայց անշուշտ մի նաև շատ անձնական ֆիլմ մնե, որովհետև ձևով անիշխոր պատմությունը, պատմության պատճառով ես իմ հայրենի հողերեն ստիպված ձեռակեր մնալ, այս ֆիլմը ինձ արգոնեց ետ վերադառնալ իր մարմատներուն ավելի մոտենալ և նույնիսկ ինչպես կներկայացնեմ հայ ժողովուրդ իր հողին այդ կապված սեր ունի, նույնիսկ ես այլ իմ գաբը կդա այդ հողերում։ Ուրեմն դարջ ամբոպ ձևով այդ է ֆիլմը, եթե հարցումներ ունիք, շատ սերտություն գրնամատաց։ Չեմ, եթե կան հարցեր։ Հարցերում ենք Մարգարին։ Այո, ինձ։ Երկիր է եմ։ Այն ինքներդ էր, որ հանգստացա Հայաստանում չեք ապրում, պատրաստ եք կամ ինչ գնով եք պատրաստ գալ Հայաստան ապրել գյուղերից մեկում ստեղծագործել և չգիրեմ, որ այդ դեպքում ոչ որպես ֆիլմի ռեժիսոր դուք ուզում եք դել օրինակով կամ։ Այդ դուք ոչ եք անում վերադառնալ հայրենիք, շարտակախտել, բայց դուք ինքներդ էլ նշեցիք, որ ինչ-ինչ Այո, բայց ես եթե պատրաստ եմ կարող ապրելու,
Այո, ես պատրաստեմ նամանավակ գրնամ սել ճավակը ինձի համար շատ շատ մոտը սկաց, եվ որ ճավակի կրվեն են ներսեի, եվ նույնիսկ գմդատրեմ վերատարնար ճավակ մի քանի ամիսներով ապրիտ և նորեն նկարեմ և շարնագիր այդ խորձը. Այլ հարցեր? Չունենք հարցեր. Վերջում նորից կարող ենք ընդհանուր հարցեր ուղղել, եթե հարցեր առաջանան ձեզ մոտ, ուղղում կարող ենք վերջում անպայման տալ այդ հարցերը։ Խոսքը փոխանցենք պարոն Դարթյանին։ Ճիշտ եմ միացրել։ Այո։ Մի ֆիլմը, որը ես ներկայացրել, կոչվում է «Ստեղծագործելու բանաձև»։ Ինքը Արնո Բաբաջանյանի մասին է։ Այսինքն ասել, որ հենց իրեն մասին է, հենց իրեն մասին չի, մենք փորձել ենք զուգահեռ անցկացնել մի տաղանդավոր երիտասարդի և Արնոյի միջև։ Շատ ժամանակին, փոքր ժամանակ, մանկապարտեզում Արամ Իլիչաչատրյանը նկատեց Արնո Բաբաջանյանին, հետո ինչպես ֆիլմում տեքստն է, ձեռքը դրեց գլխին և երկար տարիներ ձեռքը գլխից չէր վերցնում, այսինքն ինքը բավականին մեծ բան արեց նրա համար, որ Արնո Բաբաջանյանը դառնի Արնո Բաբաջանյան։ Այսօր մենք նաև ունենք շատ տաղանդավոր երեխեք, երիտասարդներ, և վերջիվերջով ֆիլմը նրա մասին է, որ մենք այդ երեխաների դիֆիկյուրիցին ունենք, կան ինչ-որ մեկը պետք է լինի, որ ձեռքը դնի գլխին և այդ երեխային տանի։ Ֆիլմը ավարտվում է մի հատ պատմությունով, որը որ պատմում է նրա մասին, որ Արնո Բաբաջանյանը վերջում ինչ-որ մի ժամանակ գնում է, իրեն տանում են ավելի շուտ ընկերները, ինչ-որ մի խորտկարան հացուտելու, խորտկարանը լեննականում է, կոչվում է թաք ծառն։ Եվ պատմությունը նրա մասին է, որ երբ որ Արնոն գնում է, ինքը ապշում է, որ տրնդրի չթաք ծառն, մի ահռելի մեծ ուրակ է, ու երբ որ տնօրենը գալիս է, ասում է, ինչու թաք ծառն, ինչ է կան մտել է թաք ծառն։ Ու շատ հետաքրքիր է, որ այդ տնօրենը պատասխանում է, որ դե ամեն մի ծառ իր համար թաք է։ Ու խոսքս նրա մասին է, որ այսօր ամեն մի երեխա, ամեն մեկը մի ծառ, ամեն մեկը թաքը, ամեն մեկը յուրահատուկը, ամեն մեկը առանձին է, և մեկ պիտի կարծես ուշադրություն դարձնում բնեմ ամենը, կաշլիկ, այսպես։ Կարող եմ ասել մեկ էլ մի բան, որ Արնոյի մասին շատ դժվար է ֆիլմ նկարել, որտեղ երևի 10-ից ավել ֆիլմեր կա Արնո Բաբաջանյանի մասին նկարած, մենք հրաժարվեցինք եր ինտերվյուների, որովհետև միշտ չայնացնում են այդ ինտերվյուները, մարդիկ ավելի շատ իրենց մասին են պատմում, քան ձեր ֆիլմի հերոսի։ Դրա համար մենք վերցրել ենք տեքստային տարբերակը և ամեն ինչ տեքստով փորձել ենք ցուցադրել։ Անցած տարի նույնպես, ինչպես նշեցիք, Արնո Բաբաջանյանի մասին պատմող ֆիլմ էր Էդուարդ Համբարձումյանի Արնո ֆիլմն էր մասնակցում Ոսկե Ծիրանի։ Ուզեի հասկանալ ձեր մեկնաբանությամբ, ինչն է լվացնում Բաբաջանյանի մասին պատմող ֆիլմերից կոնկրետ այս մեկը, ձեր ֆիլմը։ Բաբաջանյանին ինչ տեսանկյունով է ցույց տալիս, որ մենք այս չենք տեսել։ Գիտեք ինչ, այս շատ հետաքրքիր է, այս ժամանակին, երբ որ տարդում է, ստեղծագործելու բանաձև հասկացողություն, ինքը շատ հետաքրքիր է, շոպեն է, որ երբ որ ստեղծագործում էր, ոտքերը դնում էր անպայման գորջերի մեջ և շամպայն էր դնում դիմացը, չգիտեմ ինչ, որ Հեմինգուեյը գրում էր անպայման գորջերից, հետո խմբավորում էր նստած, ամեն մեկը տարբեր, այն շատ հետաքրքիր է, Արնո Բաբաջանյան, այդ ո՞նց է ստեղծագործել, ինչ արել, ու մեր բախտը բանեց, որովհետև մենք գտանք շատ հետաքրքիր կադրեր, որտեղ որ նկարած էր Արնոն ստեղծագործելու պահին, ու իր հայտնի հարցազրույցը կա, որ երբ Արնոյին հարցում են, որ լավ ո՞նց ես դու ստեղծագործում, ի՞նչ ես անում, ինքը ասեց ապշած, ասում է, չգիտեմ, լսում եմ, ասում է, ո՞նց գալիս է, լսում եմ։ Ու այդ պահը մենք ֆիլմում ունեինք, որ ինքը գտավ, այ լսեց, ու նվագեց այդ բանը։ Խոսքը Գերայցկի Պալադայի մասին է, շատ է դուրը, չգիտեմ, այդ է ինձ համար հետաքրքիր, իր ստեղծագործելու բանաձևը ինչ ձևի պիտի լինի։ Ու փաստորեն այդ մարդը լսում էր, իրան ինչ-որ, իր համար ինչ-որ մեկը նվագում էր վերևից էլ, կամ չգիտեմ, երաժշտություն էր տալի։ Ոբշի, դա, այդիկի ֆիլմը ուղղակի ինքը ինտերվյուներով է,
Ես այստեր նույնիսկ, չգիտեմ, ինքը հակաարնոյական ֆիլմ կարծես դառա ինչ-որ մի տեղ, որովհետև կան շատ պատմություններ, որոնք որ այսօր ասում են Արնոյի հետ կապված, բայց Արնոյի հետ կապված չի։ Այդ նույն ջուրտակի պատմությունը Արնոյի հետ կապված չի, դա ոչ պատմություն է։ Ոնտեղ ինչ որ, բայց Արնոյի համը դրանում չի։ Այդ իր միլիոնավոր ուրիշ պատմություններ կա, շատ ավելի հետաքրքիր, շատ ավելի զվարճալի։ Ու իր համնուհոտը այ իր ստեղծագործելու մեջ էր։ Մենք այսօր մոռացել ենք կարծում, չնայած ֆիլմեր կան, բայց մենք մոռացել ենք կարծում։ Այո, Իմը շատ հետաքրքիր է, Արմեն պես հետաքրքիր է, բայց շատ հետաքրքիր է, ես ինձ պետք է ստիպեմ ոչ մի բան չանել, այն որ գալիս այն վերջին պահը ինչ-որ մի բան ստացվի։ Եթե ես սկսում ինչ այդ ինչ-որ բաներ անեմ, ոչինչ չի ստացվում։ Նու այդ դա իմ տպավորությունն է, որ այդպես կարող եմ ուշ ձեզ։ Ինչո՞ւ կան հարցեր։ Եթե չկան, մենք անցնում ենք մյուս ուղին։ Մարաց Սարգսյան, ով ներկայացնում է հայրաֆիլմը։ Ին ֆիլմը երևի Հայաստան հետ կապված չի, եթե մի գուցե մեկը կապի կամ ինչ-որ, ամենայն դեպս հերոսը հայ չի, ին ֆիլմը պորտրետ է, բայց երևի ասեմ, որ դա հոր պորտրետն է, ոչ կոնկրետ մարդու հետ կապված, իր հետ, այլ հոր պորտրետը ես փորձեցի ներկայացնել ընտանիքի միջոցով, ամբողջ մեծ հոր միջոցով, որ նկատի ունեմ ամբողջ ընտանիքը։ Մի փոքր հերոսի մասին ասեմ, տարինակ մի հատ ծերուկ հանցագործ անցյալով 20 տարի 15 բանդերում նստած դուրս եկած ու այսօր փորձում է պապի հետ մրցության դուրս գա, պապը ունեցել է 18 երեխա, ինքը փորձում է մրցի պապի հետ, իր 11-րդ տղան ծնվեց, երբ ինքը 71 տարեկան էր, հիմա ինքը 74 տարեկան է, հենց այդ դեպքն էլ ինձ հետաքրքրեց, որ ինչի էլ, ինչի է տարիքում փորձում է չհամակերպի թե ծերության հետ, թե ժամանակի հետ, որովհետև իր շատ պայծառ հանցագործ անցյալը ինչ հետաքրքրեց, քանի որ եթե ամբողջ այդ հոլիվուդյան անցյալի մեջ չկա ինչ-որ էքզիստենցիալ պահեր, ավելի նուրբ, ավելի խորը, հենց այդ որ ինքը մինչև այսօր փորձում է նոր զավակներ ծնել, ամենայն դեպս ֆիլմը մենակ հոր մասին չի, երևի թե այն կապի մասին է հոր և իր զավակների, որովհետև ին ֆիլմում գոյություն ունի հայրը և ընտանիքը, չկա որ հայրն ու ընտանիքը լինածա, 20 տարի բանդից հետո հայրը շատ ասիրում փախվել, առանձին մնալ, դուրը չբացել երեխեքին, երբ որ թափում են և այլն։ Մանրամասներ ֆիլմի չեմ պատմի, կնայեք, միգուցե արդեն նայել եք։ Եվ մի շատ կարևոր պահ, որ ես չեմ փորձել ֆիլմում ինչ-որ իմ գնահատականը տալ, փորձել եմ ինչքան հնարավոր է, ուղղակի ֆիքսեմ այն ինչ-որ կատարվում է իրանց ընտանիքում ու ներկայացնեմ, իհարկե դա օբյեկտիվ հնարավոր չի, հարաբես օբյեկտիվ, թե գուս նաև դոկումենտիկայի մեջ չկա օբյեկտիվություն, որ արդեն եթե կամերան միացրեցիր այս կադրի վրա, ոչ թե այս այդ նույն ժամանակ արդեն դու խախտեցիր օբյեկտիվությունը, ամենայն դեպս ես փորձել եմ, իմ կարծիքով այն ինչ որ մենք փորձեցինք անենք ստացվեց, ուղղակի մենք երբ սկսեցինք նկարել, դա իմ առաջին բավարարական ֆիլմն է, մենք երբ սկսեցինք նկարել, ես դեռ չունեի փորձ բավարարական ֆիլմերի մեջ, օպերատորի հետ ուղղակի գտնվում էինք այդ ընտանիքի մեջ,
Iarcă unei schema, mi-ați schema, forțeți încă caruțel, vorbesi operatorul pe liner ca huic, այսինքն մարդ, որը ինչ-որ մի իր, որը չի խոսում, չի պատասխանում հարցերին, ընդամենը շարժվող կահույք, ամբողջ ուշադրությունը, որովհետև ամբողջ տունը լի էր երեխաներով, ու ժողովուրդ են, փոքր բնակարանի մեջ լիքը ժողովուրդ, ու այդ ամեն ինչը փորձեցի ես իմ վրա վերցնել, որպեսզի չխախտվի այն, որ անընդհատ մենք գոյություն ունենք, իսկ թիմը մոտավորապես 2-3 ամսվա մեջ ստացվեց, որ արդեն մենք այդ գոյություն չունենք իրենց մեջ. Արդեն ուշադրություն չէին դարձնում, երբ ենք գալի, երբ ենք գնում, ինչով ենք զբաղվում. Նաև մի շատ կարևոր պահ օգտագործեցի, որ իրանք ոչ մի անգամ չգիտեին, երբ ենք նկարում, երբ չեն նկարում. Կամերան, մենք ասենք դիտման պահեր ենք ստեղծում, կարծես նկարում ենք, կամ թողում ենք միացրած կամերան, կարծես չենք նկարում, բայց իրանք շփոթվել էին արդեն չգիտեին, ու ինչ որ մի պահ 3 ամիս մոտավորապես հետո արդեն իրանք կորցրեցին այդ թելը, երբ պետք է իրանք հագնեն նոր հագուստը, դիմաց կոչված, երբ պետք է բացողը, ու այդ ժամանակ արդեն սկսվեց ֆիլմը, մոտավորապես տարուկես ես իրանց հետ ոչ անընդհատ իհարկե եղել են, դիտել ենք իրանց, նկարել ենք, ու 80 ժամ մատերիալից մի ժամ հավաքեցինք, Արյունի գնով դեն նետելով շատ ունիկալ դրվագներ, որովհետև ֆիլմի միասնությունը խանգարում է, իրանք առանձին իրենցով ներկայացնում են շատ ունիկալ իսկապես պահեր, շատ նուրբ, բայց ֆիլմի մեջ չեն տեղավորվում, քաշում էին ֆիլմը դեպի ուրիշ ճյուղով, դրա համար հրաժարվեցի։ Ամենայն դեպս ինձ թվում է ստացվեց ֆիլմը փրկել սոցիալական մոտեցումներից, չնայած որ Լիտվայում շատ վատ գնահատեցին, ֆիլմը նկարահանվել Լիտվայում, ես ինքս սովորում եմ Լիտվայում, շատ վատ գնահատեցին, կինոկրիտիկները հարցակումներ գործեցին, որ նսեմացրել եմ մորը, կամ քիչ եմ ուշադրություն դարձրել, ավելի շատ հորն եմ ներկայացրել, բայց ես այդպես չէի մտածում, և ֆիլմը սկսեց ճանապարհորդել փառատոններով, արդեն Եվրոպայում իմ կարծիքով, այսինքն ավելի համամիտ էին իմ ստեղծած ֆիլմի, իմ մոտեցումին, և Եվրոպայում շատ լուրջ գնահատեցին, ուղիղ հակառակը կանց թե Լիտվայում, ու ինչ մրցանակներ կան արդեն Սովորաբար նման անցյալ ունեցող մարդիկ չեն ցանկանում, որ իրենց մասին խոսի կամ իրենց պատմությունը ներկայացվի, ինձ հետաքրքրում է արդյոք հեշտ համաձայնության եկավ, որպեսզի նկարահանումը իրականացվի։ Ինքը շատ տարօրինակ ծերուկ է, ինքը մի անգամ, երբ որ իրան տարել են տեղը, որտեղ ինքը հանցագործությունը գործել է, որ ինքը ասի ինչ արել, որտեղ ապահված ոսկին և այլն, ինքը գող է այլ գող, բանկերը գողացել հալանը։ Ուրեմն ինքը կտրել է այդ կոչված, չգիտեմ ոնց է կոչվում, ձեռնաշերտը, ու կտրել է ու փախ է, իրան խփել են, ու այդ դրա պատճառով իր անունը, իրան ազգական անուն են տվել, կնքահայր, չնայած ինքը մեծ չորախտարից էլ չի եղել, ու այդ դրա պատճառով ժուրնալիստները շատ հաճախ են իրան մոտ գալիս, ամենայն դեպս գալիս էին, իրան դարձրել էին շոուի մի մաս, ես որ սկսեցի նկարել, ես գիտեի, որ ես ասենք մեծ ռիսկի եմ դիմում, որովհետև ֆիլմը կարար վերացվեր, ուղղակի ինչ-որ մի հատ շոուի կամ, չգիտեմ, դետեկտիվ բաների, թե ինչպես է, ֆիլմի մեջ չկա ոչ մի բան իր անցյալ գողությունների մասին, ընդամենը մի փոքր դրվակ, որը, նայեք, չեմ պատմի,
Եվ այ այդ պատճառով ինքը ինձ ընդունեց, բայց ինքը չգիտեր իր գլխի գալիքը, ես սկզբից որ գնացի իր տուն, ես իրան չէի ճանաչում, չնայած ես 14-15 տարեկանից Լիտվայում եմ ապրում, ես ապրել եմ նույն քաղաքում, որտեղ ինքը այդ ամեն օր 94 թվականներին շատ հանցագործությունը շատ բարձր մակարդակի էր, փողոցներում անգամ ոստիկանները շատ ժամանակ վախենում էին, քայլել ընդեղ, որտեղ այդ հանցագործներն են կանգնած. Ու ինքը դրանցից մեկը միշտ կանգնած էր. Ես իրան հիշում էի, բայց ես որ գնում էի իրա մոտ, իմանալով, որ ինքը ինչ-որ ուրիշ մոտեցում ունի կյանքում, ինքը հանցագործ մարդ է, փորձեցի, մտածեցի ոնց մոտենամ, էլի ինչ ասեմ, որ ինքը չասի, լավ վերջած գնաց տեղ, ես ուրես եկի. Ինքը որ դուրը բացեց, ես արդեն ապշած էի, որովհետև ինքը ներքնաշորերով, շորտիկով, ես ու առանց ոչ մի ակուստից, ես նա ինձ մոտից գլուխ նայեց, ասավ, ես խես կանգնել, ներս մտի, ոչ բարև, ոչ մի բան. Ես ներս մտա ու արդեն ֆիլմը սկսվեց է, պահին ես տեսա ֆիլմը, արդեն էդի ինչը, որ դուք տեսել եք կամ դիտեք, արդեն կար. Ու ես իրան ասեցի, որ սա նման ֆիլմ չի, ես ուղղակի կարող եմ ձեր հետ ապրեմ 2-3 ամիս ու չմիացնեմ կամերան, դուք համաձայնեց. Ինքը ինչ-որ ձևի սենց հավատաց, ասեմ հավատում եմ, արի արա ինչ ուզում ես. Ու դենց մինչև վերջ համարյա թե ոչ մի, ինքը տեսա, որ համահագին փող եք դնում ֆիլմեր, դե փողի նկատի ունեմ, մենք դեկորացիա չենք սարքել, անգամ լամպեր չենք ունեցել, չենք օգտագործել, մի հատ կամերա ու օպերատորը, ես օպերատորը, մենք կամերա ձեր. Ու ինքը հավատաց, ինչ որ ձևի ես հավատացրեց, ինձ թվում է այդ էր մի հատ պատճառը, որ ինքը կեսից դուրս չվռնդեց. Եթե եղել են պահել, երբ որ իսկականից արդեն հասցրել ենք նրան, որ պետք է ուղղակի դուրս գցեի մեր, դուրս չգցեց. Տեսեմ արդեն, այո։ Պրեմիերայի օրը ես իրան բերեցի, ընտանիքին չբերեցի իհարկե, որովհետև Վիլնյուսում էր պրեմիերան, իսկ իրանք ապրում են փոքր քաղաքում։ Ես չգիտեի ոնց ինքը, ինչ ռեակցիա ունենա, որովհետև մարդ է, եթե վատ ընդունի, չգիտեմ, հետո տուն կարելալու եմ իրան հետ տանեմ, թե փախչ թողալու գնա, գալու ամյա խփի, կամ ինչ անելու, էլի։ Իրան մենակ վերցրեցի, որպեսի ժուռնալիստները շոու չսարքեն ընտանիքից, բան չսարքեն, էլի, դե ժուռնալիստները տեղի համենայն դեպս էլ շատ են սիրում օգտվեն, կներեք, ես ոչ մեկին չեմ ուզում իրավորեմ, բայց համենայն դեպս ես դիտմամ, որպեսի ընտանիքը չընկնի է բանի տակ, գիմնացքի տակ, ինքը եկավ մենակ, ֆիլմը դիտեց, երբ որ դուրս եկանք արդեն բեմ, ծափահարություններ, հրավելեցի բեմ, ասի մի գուցե, ես արդեն արդյունքով աչքերով գալիս է, կանգնեց, լացեց, ու ասավ, ես չէի կարող պատկերացնել, որ ես ձևի կարող էի ընտանիքը ներկայացնել, որտեղ մինչև է ընտանիքը միշտ ներկայացվել է իրան որպես հանցագործ, ինչ-որ շոումեն հանցագործ, որը շատ ազատ է խոսում ընտանեկան թեկուզ նաև ինտիմ դրվագներից ու դրանից միշտ դարձրել են այդ ընտանիքը, իսկ այդ անգամ չկար ոչ մի, այդ ֆիլմի մեջ էլ չկա, ինչպես ձեր ֆիլմի մեջ չկա, մի փոքր երկու դրվագ կա, երբ որ ինքը մի երկու բան ասում. Եվ այդպես, կավազը պետք է։ Չեմ հարցում էիք։ Երբ որ դոկումենտալ ֆիլմ ես անում ինչ-որ մի ընտանիքի մեջ, մի ընտանիքի մասին, դա շարում է, որ ինչ-որ մի ժամանակ դառնում ես ոնց որ այդ ընտանիքի անդամը, ինչքանով է դժվար, թե հեշտ, ինչու՞ն է դժվարությունը կողքից նայելը, թե ոնց որ ընդգրկվել եք իսկապես, կա ինչ-որ պաստանորոջնի մոմենտները ֆիլմի մեջ, թե։ Ուրեմն շատ դժվար պահել, որովհետև քանի որ ասացի առաջի բավարարական ֆիլմեր չունեի նման փորձ, իրանք ապրում են ընդհանրապես ուրիշ մտածողությամբ, ավելի շատ վայրենի, անտառայի մտածողությամբ, եւ օրինակ երբ որ մայրը հաց հանում երեխեքին չի տալի, բայց չի նշանակում, որ մայրը երեխեքին չի սիրում,
Ուղղակի այդ րոպեին ինքը հաց ուզում, ուտի երեխեքը ուզում են սովածել, բայց ինքը կորացածի, հետո երեխեքին հաց ուզում։ Իհարկե իմ ու օպերատորի կողմից ահռելի ներքին պրոցես կա, ոնց դուք երեխին, ես էլ հետներ հայ, դուք ու երեխուն հաց չես տալի, հաց ու մենք մեզ ստիպում ենք չխառնել, ծտուն չհանենք ընդհանրապես, որովհետև նախորոք այդպես գրված էր, դա շատ բարդ էր, կային ինչ-որ հիգենիկ պահեր, որտեղ էլի պրոբլեմներ կային այդ ընտանիքի մեջ, այդ էլ չխառնվեինք, չնայած որ երբ որ օրինակ ամառային տանն ենք, իրանք ունեն բնակարան և ամառը ապրում են ամառային տանը առանց էլեկտրակայության, առանց ոչ մի բան։ Ընդեղ մեզ անգամ ամբողջ այդ պիզա ոնց է կոչվում, կերել էին, սահմել, մեր ջանգել էր դուրս տվել, ոնց որ իրանցը։ Դարել ենք իրանց մի մասնիկը։ Հետո այդ մարդը ինքը շատ յուրահատուկ պատմելու ունակություն ունի։ Օրինակ ես նաև հանդիպել եմ կրիմինալիստների հետ առանձին, որ հարցեր են տվել։ Կրիմինալիստներից մեկը ինձ ասաց, որ մի ամբողջ օր մեզ պատմել է, թե ամբողջ լիտվական հանցագործները, ամենագլխավորները ինչեր են անում, ասում է գրեցինք, արդեն մտածեցինք, երևի տարվա գործը կլինի, մի կբռնենք սաղին, ասում է հետո հասկացանք, որ ամեն ինչը հորինել, այսինքն ունիկալ հորինելու ինքը շատ տաղանդավոր անձնավորությունն է, համ երկում է, համ բավականին այդ 20 տարվա մեջ կարդացած փիլիսոփայություն և ամեն ինչ, և այդ մարդում չէր լինում, օրինակ ես միշտ հիշում եմ Կասակովսկին, Վիկտոր Կասակովսկին, միշտ մի հատ թեորիա ունի, որի մեջ ասում է, եթե հերոսին սիրում ես, դա ֆիլմ չի, ռեժիսոր, եթե հերոսին ատում ես, դա ֆիլմ չի, իսկ եթե հերոսին համատում ես, համ սիրում, արդեն ֆիլմը սկսվում է։ Ու ես միշտ հիշում եմ, որ ես հերոսը իր Կասակովսկու թեորիայի տակ ապրում, ես հերոսին ես համ պատում եմ, համ ժամանակ կար կուզեի ուղղակի խեղտել, իսկ ժամանակ կար այդ հերոսը ուղղակի լիդեր իր պահվածքով, իր այդ ներքին։ Համենայն դեպս շատ դժվար էր, բայց մենք հորինեցինք էլի ինչ-որ, մի քանի օրենքներ ենք մեզ համար հորինել, որ չխախտենք ոչ իրանց պատը, ոչ մեր։ Երբ որ արդեն զգում էինք, որ այսա մի խազելու, արդեն մենք սկսելու ենք իրանց ուղել, թե ոնց պետք է իրանք ապրեն, հավաքում ենք մեջ ուղում ենք, ու հետո մի ամիս հետո նորից ենք։ Հաճախել եք մեջ ուղել, հավաքում ենք մեջ ուղել։ Իհարկե մենք դա չեք ցույց տալի, որ դա շատ իրանք վատ են պահում իրանք, ուղղակի տենց բան կար, հաջողություն ու գնում, հա, եղել է հաճախ, որհետև եղել է դեպքեր, որ արդեն էր, տեղ չկար էլ է արդեն, կամ պետք է գորաս, ասես էրի կա, կամ թողած գնաց հանգստարը։ Ուրինակ ինչ վիճակ է, դա որ արդեն գորա է, որ վիճակ է։ Ընդհանրապես երեխեք է կապված, բայց ես չեմ կարա ասեմ, որ այդ երեխեքը երջանիկ չէ, շատ ավելի ցիվիլիզոված ընտանիքների երեխեք, որտեղ ես երեխեք հետ եմ շատ աշխատում, դասեր եմ տալի և տարբեր մանկատներում եմ աշխատել, ես շատ լավ զգացել, որ այդ երեխեքը ինչ-որ վայրենի տեսակում են, վայրենի տեսակում են, իսկ ձեր հարցը կար դեմակ, ինչ-որ բաներ չկա, ոչ մի, ընդհանրապես մի դրվակ, երբ որ ես ուզում եի խուսափել իրապատմություններից անցյալի, բայց պետք էր, որ հասկացվի, որ ես մարդը անցյալում ինչ-որ շատ այ հենց ես ձերի կյանք ապրել, բայց ոչ մի, որ ոչ մեկը ոչ պատմի, ոչ ասենք տեքստերը լնեն զարկադրով կակոչված, և այլն ես մի բան հորինեցի, փորձեցի մի քիչ պրովոկացիա անեմ, իրան հարցրեցի, ասեցին դուք նման, որ ձեր անցյալի շատ ճոխ անցյալից ինչ-որ դրվակներ լինեն, որ երեխեք գիտեն, դուք ինչ-որ փորձում եք խաղակ, բար, ասավ շատ եսա մեկը ցույց տվեց, ու հենց այդ ցույց տվեց, մենք նկարեցինք, բայց որ ես ասեմ, դու ստեղ գնա, հենց բան, որովհետև մենք իսկ սկզբանե օրենք ունեինք չխառնվել իրանց ընտանիքի Սողին արապոս շապատատ է, ես ու եմ բան իմանամ, իրանք
կարելի ասել իրանք աղքատ էին, թե ուղղակի ձգտում չունեին բարեկեցության եւ այդ իրանք ընդունությունն էր։ Ինչով էին ապրում իրանք։ Իրանք ապրում են պետական թոշակ, ասենք իրանք համարվում են ասոցիալ ընտանիք, ինչ որ երեխեքից մի քանիսը հա, բայց ստեղ ուրիշ պահ կա, օրինակ այդ հարաբերությունները ցիվիլիզացիայի ու իրանց ապրելու ձևի մեջ, ստեղ ինչ-որ սենց մի հատ խաս կա, որ հենց իրանք փող են ստանում, ասենք մտարովիս իրանք վատ չեն ստանում, այդքան երեխի համար որ ստանում են, դա մեծ քանակա, իրանց ապրելու ձևի մեջ էլի, դա հերիք։ Ու հենց հարցը գալիս էր արդեն, փողը դա ցիվիլիզացիա, ես հենց եմ համարում, իրանց դեպքում։ Երբ որ իրանք պետք է գնային խանութ եւ առևտուրան, այն է սուպերմարկետը, հենց իրանք գնում էին այդ սուպերմարկետ։ Չոր դառնում էին չէ։ Եթե ոչ վիրավորական բառով ասեմ, մուտանտ էլի, չեմ ուզում, վիրավորական իմաստով չէ։ Դառնում էին ինչ-որ սենց տարօրինակ, գժվում էին, սկսում էին ինչ-որ այդ գունավոր կոնֆետներ առնել, լիքը, այդ պլաստիկ պակետներով, հետո մաման նստում ուտում էր, ձուկ էին առնում, մաման մի անում, ցենց ինչ-որ տարօրինակ բան էր, երևի եթե իրանք կլնեին ամբողջ կյանքը անտարում ապրեին, առանց ցիվիլիզացիայի, ինչ-որ ուղղակի մեկը բերեր, անհրաժեշտ ինչ-որ բաներ տար ու գնար, ավելի բան կլներ, ավելի հարմոնիկ կլներ իրանց կյանքը։ Այդ դեպքում դրամար ոնց որ իրանք ունեն ամեն ինչ, բայց դա իրանց ընտրությունն է այդ ձերը։ Ու իմ կարծիքով հիմա ներկադրությամբ իրանք պրոբլեմներ ունեն երեխաների այդ ոնց սա կոչվում ապահովության ինչ-որ չէ, ապահովություն չէ, որ նայում են, որ երեխեքին չխեղճացնեն, լավ նայեն, հատուկ սոցիալական եկել են, ինչ որ տեսել են մի բան, դուրները չի եկել ու գրել են, որ հարց են դրել, որ եթե նո այդ հարցը չեն դրել, որովհետև մենք խիստ բան բացացեցինք մի քանի ռեժիսոր, եւ որովհետև առնվում են էլի այդ ընտանիքի չի։ Ամենայն դեպքում իսկ իրանք չեն ուզում փոխվել։ Սոցիալական աշխատողը գալիս է, իրանք սոցիալական աշխատողին վրընդում են, այսինքն ոչ թե բաց ձևով, լսում են ամեն ինչ, սպասում են երբ գնա ուղղակի։ Գնում են իրանք նույնն է։ Այսինքն իրանք այդ ձևը իրանք ընտրել են, դա չի եղել, որ ստիպվել, ստիպողական են ապրում են։ Իրանց ընտրությունը։ Հիմա դուք նաեւ որ մենք մի քանի ռեժիսորով բանտ պատասխանեցինք, ես շատ ուրախ եմ, էլի ուրիշներն են նկարել։ Մի երկու ամիս առաջ մի հատ ռեժիսոր կին նկարել էր ծննդաբերությունների մասին, որոնք կանայք ընտրում են տանը, եւ հին ձևերով, ոչ առանց բաներ, առանց բժիշկների, հին հեթանոսական ձևերով, եւ հա, տանը ծննդաբերում են, ավելի համարկան բնության մեջ, համարում են, որ դա ավելի հարմոնիկա, եւ իրանց, եւ ֆիլմեր նկարահանել, եւ գործ էին բացացրել, ֆիլմը նկարահանումի դեմ չէ, այդ կանանց, որ իրանք երեխեքին, այսինքն վտանգի տակ են մնում, նորածին երեխեքին, եւ եկել էին այդ կնոջ տնից ամբողջ խուզարկել, ամբողջ մատերիալը վերցրել, այդ ոչ մենակ ֆիլմի մեջ մտած, ամբողջ մատերիալը, եւ տարել, եւ մեծ հարց են բարձրացել, որ իրանք չունեն արվեստ տագետի, ոնց ասած, բաղչեր մտնել, եւ իրանց տեղը չի, թող իրանց հետա։ Եվ այդ երբ որ տենց նուրբ ինչ որ պահանում կապված ֆիլմի հետ, արդեն ինչ որ խումբ ունեն, որ Figure of Armina al Selodik Armin, where they've սկսվել ինձ համար հողը եւ մաքը ավելի հողի հետ կապված, բայց ամտերենի ամտերենի դեսմիջ կդա ան նման man and land, որ դեր ուզեցի թուս պահել դին առազը, ուզեցի ավելի ամբողջական թիտմը գտնալ, արմեն որ դեր armenians
e figure vede portrait, figure din ala simbolic imasto, parte de simbolic fisfine. E se hatur katsuma, yete in kampane ayo, shat. Inchpes folosi aveli որի վարաչին բդույդս չեր, առաչին ճամպորտությունս չեր Հայաստան, երորդ չորորդն է, բայց երկար ժամանակով քյուրերը ներս չէի կարտած և ծանատած ժողովրդին, սկացի, որ իսկապես, եթե գուզես հայ ժողովուրդը հասկանար, պետք է քյուղացին հետ խոսիս և քյուրերը ներս, այո, ընդհանրապես շատ լավ կբավարվեցա և ավելի մոդեն հասկացա պատմությունը, մարդկանց մտածելակերպը, մտահոգությունը։